Պարոն Վարդանյան հայտնի դարձավ, որ Իրանում նույնպես կորոնավիրուսը այսպես հալ այդ տարածումը արդեն ստացել, նաև արշավածի փոխնախարարն է վարակվել, վարչական շրջանի ղեկավարներից մեկն է վարակվել, այս իրավիճակում Հայաստանի իշխանությունների քայլը ինչպեսի պետք է լինի այս հայ-իրանական հարաբերությունները։ Կարծում եմ պետք է լինի այնպես, ինչպես որ ընդանում է ներկայումս, Իրանը մեզ բարեկամ երկիր է, բայց տվյալ պարագայում Հայաստանի անվտանգությունը նույնպես շատ կարևոր է, և այս ամանը երկու շաբաթով փակելը ուղևորահոսքերի համար թերևս ամենաճիշտ որոշումն է։ Իհարկե բեռնատարների համար դրանք բաց են, իրանական ապրանքները կարող են Հայաստանի տարածքով հանգիստ գնալ այլ երկրներ, և ընդհանրապես այստեղ ելումուտը որևէ խնդիր չի առաջանում, նույնն էլ Հայաստանից Իրան, այնպես որ այս պարագայում թերևս կայացել է ամենաճիշտ որոշումը։ Իրանի մի շարք հարևաններ նույնպես այդպիսի որոշում են կայացել, և դա ժամանակավոր բնույթ է կրում, և մի քանի շաբաթ հետո կարծում եմ կվերադառնան բնականոն ընթացքին։ Պարոն Վարդանյան, նաև այս Իրան-ամերիկյան լարված ֆոնին Իրանը սխալմամբ խոցել էր ուկրաինական ինքնաթիռ, Իրանը պատրաստ է փոխհատուցում կատարել, սակայն Ուկրաինային այսպես չէր բավարարել այդպիսի փոխհատուցումը, ի՞նչ քայլեր ձեզ պետք է ձեռնարկվեն, և Հայաստան կարող է այստեղ այս հարցում ինչ-որ դերակատարում ունենալ։ Հայաստանը որևէ դերակատարում չի կարող ունենալ, սա երկու երկրների միջպետական հարաբերությունների խնդիր է։ Վերջերս Մյունխենում անվտանգության կոնֆերանսի ժամանակ Իրանի արտգործնախարարը հանդիպել է ուկրաինացի իր կոլեգայի հետ, որի ժամանակ նաև այս հարցն է քննարկվել, և նաև հանդիպումներ է ունեցել այն երկրների արտգործնախարարների հետ, որոնց քաղաքացիները եղել են ուկրաինական Boeing ինքնաթիռում, և կարծում եմ սա միջազգային կանոնների համաձայն հանգիստ կլուծվի, մանավանդ որ Իրանը չի խուսափում պատասխանատվությունից, Իրանի իշխանությունները հայտարարել են, որ լիակատար պատասխանատվություն են կրում դրա համար, և պատրաստ են փոխհատուցել։ Այստեղ միայն փոխհատուցման չափի մասին է այսպես բանակցությունների թեման, և նաև սև արկղի հարցն է, կարծես ուկրաինական կողմը ուզում է, որ իրենք փոխանցվի Իրանը երրորդ կողմին, մի խոսքով խնդիրներ են, որոնք որ լուծելի են։ Պարոն Վարդանյան, իսկ Հայաստան երկրական իրավիճակին ենթե անդրադառնանք, այս հանրակրվեի օրը հայտնի դարձավ, ինչ կանխատեսումներ ունեք այս։ Ես կարծում եմ, որ իշխանությունների համար բավականին դժվար է լինելու, մոտ 650,000 այո ձայն ապահովել է մի քանի պատճառով, նախ էյֆորիան ընկել է այդ հեղափոխական վիճակին բնորոշ էյֆորիան, սա մեկ, երկրորդ արտագնա աշխատանքների սեզոնն է շուտով սկսվում, մարտ-ապրիլին բազմաթիվ մարդիկ գնում են արտասահման արտագնա աշխատանքների, և հենց սրանով էլ պայմանավորված կարծում եմ իշխանությունները պետք է լուրջ ջանքեր գործադրեն, որպեսզի իրենց համար բաղձալի այդ թիվը ապահովեն։ Պարոն Վարդան, դուք նախկինում բարձրացնել եք, որ սահմանադրական դատարանի շուրջ այս տեղնեցող իրավիճակը ԵԽԽՎ-ի կողմից արդյունքնալա բացասական կնկալվի, ենթադրենք հանրակրվի դատարանը պաշտոնավորումը, ըստ ձեզ ի՞նչ արձագանքներ։ Մի քանի արձագանքներ կարող են լինել, կարող է ԵԽԽՎ-ի գարանային նստաշրջանում հարցը քննարկվի, Հայաստանի հարցով համազեկուցողները հնարավոր զեկույցներ կունենան, բացի դրանից էլ նաև հնարավոր է սահմանադրական դատարանի այդ 7 անդամները դիմեն մարդու իրավունքների եվրոպական դատարան, այստեղ էլ մեկ այլ ուրիշ խնդիր կարող է առաջանալ Հայաստանի համար։ Հնարավոր է, որ այդպես վերականգնվեն երկու պաշտոնի, այդ ոլորտի մասնագետներն ասում են, որ լիովի հնարավոր է այդպիսի տեսականորեն այդպիսի հնարավոր է։ Մի հարցել Պարոն Վարդանյան, ենթադրենք ոչ այսպես հանրակրվի արձակներով այն չհաղթի, ես կարծում եմ իշխանությունները այդ դեպքում արդեն ընդունել են սահմանադրական դատարանի լեգիտիմությունը, մանավանդ որ իրենք անընդհատ հայտարարում են, որ ժողովրդի կամքը իրենց համար ամենամեծ այսպես բանն է, և կարծում եմ դրանից հետո սահմանադրական դատարանի հարցը առժամանակ կփակվի։